выиграл 5 миллионов рублей и заберет кубок проекта. Էլեն, ինչպես գիտենք, գումարային շահում ունեցար Նուկովս եւ Մեսսիի Այո։ հաղթանակից հետո։ Ինձ թվում է բոլորին հատկապես հետաքրքիր կլինի, թե առաջինը ինչի վրա ես ծախսել Նուկովս եւ Մեսսիի հաղթանակից ստացած գումարը։ Բոլորի սիրած հարցն է դա։ Գումարը տվել եմ ծնողներիս, իսկ ինձ հեռախոս եմ առել։ Այդպես։ Ով էր Նուկովս եւ Մեսսիում քո ամենասիրելի ժյուրիի անդամը։ Конечно, Սերգեյ Լազարև։ Իհարկե բոլորին ես շատ սիրեցի, որովհետև երկու անգամ ես շահել էի 100 բալով։ Ես բոլորի հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ։ А так, конечно, Սերգեյ Լազարև։ Իսկ ով էր ամենախիստ ժյուրիի անդամը, ումից կարելի ասել մի փոքր քաշվում էիր կամ վախենում։ Քաշվում, վախենում ես չեմ մտածում, որ տենց մարդ կար, որովհետև ամեն մի մարդը իր мнение-ն ունի, կարա ասի, բայց չգիտեմ, я всегда переживала բոլորի մասին, ինչ կասեն, ինչ կմտածեն, որովհետև բոլորը ունեն իրանց կարծիքը ու ասում են շատ տարբեր բաներ, так что Դու մրցույթին ներկայանում էիր մեկը մյուսից գունեղ ու տարբերվող կերպարներով։ Ով էր կերպարների հեղինակը։ Հեղինակը ես ինքս էի իմ օբրազների հեղինակը, երգերի ընտրումն էլ էր։ Всё было на мне։ Իհարկե, ես մտածում էի միշտ պեդագոգը, մամայիս հետ, հա, բոլորս։ Հատկապես որն էր քո ամենասիրելի կերպարը։ Երևի իմ ֆինալի կերպարը, որովհետև դա իմ հաղթանակի կերպարն էր ու այդ շորը, ամեն ինչը։ Չգիտեմ, որ ես հիշում եմ, ճիշտն ասած, փշաքաղվում եմ, որովհետև չեմ կարող հավատալ, որ իսկականից դա իմ հետ էր կատարվել։ Հիմա նաև ժյուրիի կազմում ես մրցույթի։ Ավելի հեշտ է լինել մասնակից, թե ժյուրիի անդամ։ Գիտեք, ես չէի մտածում, որ այդքան ծանր կլինի իմ համար ժյուրի լինելը, որովհետև նստեց։ Բան չի անի, չէ՞։ Էլի մի րոպե մի հատ իրա վրա պահեմ։ Հյուր ունենք։ Հյուր ունենք։ Ճիշտն ասած, ես չէի մտածում, որ ժյուրի լինելը այդքան ծանր կլինի, որովհետև ամեն անգամ, որ ինչ-որ մեկը դուրս է գալի բեմ, ես անընդհատ մտածում եմ, как они нервничают, որովհետև ես ինձ եմ հիշում իմ սեզոնի վախտ, չգիտեմ, շատ ոնց որ ես դուրս գամ ամեն անգամ, երբ որ մասնակիցները երգում են, ու իհարկե ես ուզում եմ բոլորին поддержать, это для меня очень важно, որովհետև ես զգում եմ, որ это очень волнительно։ Ինչ խորհուրդ կտաս մասնակիցներին։ Իմ համար շատ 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 ծանր օրեր էին, ամեն մի էտապի օրը, որովհետև չգիտեմ, ես ձեռներս, ոտերս չէի զգում, այնքան էի սենց շատ ներվայնացած։ Չգիտեմ ինչ կարող ասեմ, երևի թե որ чтобы все были готовы ко всему, որովհետև էդի շատ մեծ ռիսկ է։ Ինձ թվում է, թե դուրս գալ այդ բեմ, именно «Ну-ка все вместе», որովհետև դու չգիտես ինչ կսպասվի։ Երեք ամենասիրելի վայրերդ Հայաստանում։ Ես շատ սիրում եմ Կասկադը, շատ եմ սիրում Տավուշի մարզը, շատ եմ սիրում Գառնի Գեղարդը, իհարկե մեր հրապարակը։ Չգիտեմ, ամբողջ Հայաստանը, հա, իմ համար շատ ջերմ տեղ է Հայաստանը, չգիտեմ։ Բնավորությանդ ամենահայկական գծերը որոնք են։ Հայկական գծերս։ Երբ որ իմ հետ ինչ որ մեկը կռվում է, այդ մոմենտին կարող եք տեսնեք, որ ես հայ եմ։ Ինձ թվում է, որովհետև շատ սենց strong, очень։ Ուժեղ ես։ Ուժեղ եմ, հա։ Ու էմոցիոնալ երևի։ Շատ էմոցիոնալ եմ, հա, երևի այդ գիծը ինձ թվում է հենց հայկական կողմից կա, որովհետև, հա։ Իսկ դա բեմում խանգարում է, թե օգնում։ Չէ, բեմում ես ամեն ինչին պատրաստ եմ։ Երբ որ ես դուրս եմ գալիս, ես գիտեմ, որ ես դուրս եմ գալիս ու չգիտեմ ինչ պիտի լինի։ Ես պրոստը անում եմ իմ աշխատանքը։ Վերջին անգամ ինչից ես հուզվել։ Հուզվել։ Շատ լավ է, որ ես չեմ հիշում ինչից եմ հուզվել։ Հա, շատ լավ է։ Շատ լավ է, բայց նաև դրական հուզմունք Հա, հա, հա։ ոչ միայն բացասական։ Երևի թե կարոտելուց ինչ-որ մեկին։ Это самое грустное։ Իսկ հիասթափվել ես երբևէ։ Իհարկե ես հիասթափվել եմ, բայց ես շատ եմ սիրում, որ ես մտածում եմ այդ մասին, հա, կարամ տխրեմ, բայց շուտ եմ մոռանում, հասկանում եմ, որ ես պետք է գնամ дальше, дальше и всё։ Հիմա ինչ սերիալ ես դիտում։ Սերիալ։ Ինչ եմ նայում։ Ֆիշեր։ Թող լինի այդպես, Ֆիշեր։ Իսկ որ երգն ես հիմա ամենահաճախը լսում։ Oh, Knocking on Heaven's Door։ Ում հետ կցանկանայիր դուետ ունենալ հայ կամ համաշխարհային աստղերից։ Վաու։ Հայ, որ ասեմ, ինձ թվում է բոլոր մեր աստղերի հետ, իմ շատ սիրած, բայց թող լինի կամ Էրիկ Կարապետյանը կամ Արամ M. Պետրին, որովհետև այս երևանյան օրերի մեջ մենք շատ ենք սիրում լսել Արամ M. Պետրեի սիրո մասին երգերը, так что ինձ թվում է շատ սիրուն կլիներ։ Ինչ երազանք ունես հիմա։ Երազանք, ես շատ երազանքներ ունեմ։ Ինձ թվում է, թե ամենամեծ իմ երազանքը, որ чтобы в музыке состояться. Իմ համար ամենա да, самое важное, որ բոլորը առողջ լինեն։ Իսկ սիրտդ ազատ է։ Սիրտս ազատ չի, չէ։